Aprilie 21-ին Սյունիքի մարզի սահմանային հատվածում Փայլասարի ու Կապան համայնքի Սյունիք բնակավայրի Դիցմայրի գյուղի ուղղությամբ հակառակորդը կրակ է բացել։ Եղել է փոխադարձ հրաձգություն։ Պարբերական բնույթ կրող կրակոցներն այս անգամ նման չէին նախորդներին։ Երեկվանը անհամեմատ երկար տևեց։ Իննի կողմերից սկսվավ, դե բնականաբար միջև փորձեն ցիկրամանատարների հետ կապվել բանալ, տենց քիչ երկար քաշեց, բայց միջև ժամը 11-ի կողմերը համարյա կրակոցներ կան։ Ու բնակիչները դուրս են եկել, լրիվ անհանգիստ վիճակ էր, էլի գյուղամեջ ունեին, էլի արդեն բնակիչները վախեցած են, ոչ չէ ոչ են վախեցին։ Հակառակորդի կրակոցներ սահմանամերձ բնակավայրերի մերձակայքում պարբերաբար լինում են, դրանք անկանոն բնույթ են կրում և անհանգստացնում են բնակչությանը։ Գյուղի վրա չէին կրակում, դիրքերի վրա չէին կրակում, ամեն օդ, կամ եսիմ ամեն դեպքում չէր ասնում էր մեր կողմը, բայց այս անգամ ըստ գյուղացիների ձայները անգամ շատ էին, անգամ մոտիկ էին, որ դիրքից դիրքել էր, եթե չէ կամ փոխհրաձգություն կատարվում։ Թշնամին սովորաբար կրակում էր փոքր տրամաչափի հրազենից, այս անգամ նա գործադրեց մեծ տրամաչափի հրազեն, Փայլասարից ուղիղ գծով մինչև Ագարակ 1 կիլոմետր է, այստեղ էլ են խիստ անհանգստացել։ Բնակիչները անհանգստացել են, զանգում են, որ կրակոցները խիղան չէ, ով ակրակում, ինչի համար են կրակում, բայց հիմա ամեն ինչ նորմալ է։ Երեկվա կրակոցներից հետո գյուղում ամեն ինչ հանգիստ է, մինչև հիմա էլ հանգիստ է, ոչ մի կրակոց բան չկա։ Գիշերը համեմատաբար հանգիստ է անցել, սակայն դա չի նշանակում, որ առաջիկայում ամեն ինչ չի կարող կրկնվել և ավելի սաստիկ ձևով։ Դա իրանց խասյակ, իրանք չեն կարող, որ չկրակեն։ Կարող է մի օր էլ կրակեն, մի հատ ինչ-որ մի հատ անկապնի։ Դե մենք չի, որ վախենում ենք, բայց դե չի իմացի լավ ինչ կլինի։ Դիցմայրիում 16 տնտեսություն կա, սահմանամերձ գոտում թփուտներ ու բազմամյա խոտաբույսեր են, իսկ ահա Ագարակում այգի բոստաններն ու մյուս ցանքատարածությունները հիմնականում սահմանի վրա են։ Ընդհանուր մեր Սյունիք Կապան համայնքի սահմանագիծը շատ է երկար էր որպես սահման, միջապես Ադրբեջանի հետ, դե բնականաբար գյուղատնտեսությունը շատ է ծանրացել, թե արոտավայրերի հետ, թե ցանքսի հետ, թե սեզոնային այդ մեղուների տեղափոխման հետ, լրիվ տենց դժվար վիճակ է։ Մտավախությունը կարելի տենց չի, որ լրիվ հարմար տարբերակ է։ Գյուղի ներքև հատվածում ունենք, բնակը չի բանալից համել, պատճառը իրանք են, էլի սահմանի շատ մոտիկ են, դրա համար։ Օրգանիզատորը վախենում, ասում է կարող է քաղաքեն չի գնում, չի վարում։ Արցախի պաշտպանության բանակի տարածած հայտարարությունում նշվում է, որ վերջին օրերի հրադադարի պահպանման ռեժիմի խախտումներով թշնամին ուզում է ստվերել ռուսական խաղաղապահ առաքելության իրականացումը և խուճապային տրամադրություններ ստեղծել բնակչության շրջանում։ Ստացվում է, որ բուն Հայաստանի սահմանին տեղի ունեցող կրակոցները վկայում են Զանգեզուրի հանդեպ Ալիևի ոչ միայնախորժակի, այլև դեմն առնողի բացակայության մասին։